Ես ինքս ավելացնում եմ իմ խոսքը, հարգելի Վերոնիկա, Վահե Ավետյանի մարդասպանները պատասխան են տալու, Վահե Ավետյանի երեխաներին, երդում եմ նրանց առջև, որ նրանք ապրելու են ազատ, արդար, Հայաստանում։ Այսպես ասեմ, արժանապատիվ քաղաքացիների համար վիրավորանք, հա, որ մի մարդ, որ իր քաղաքապետի պաշտոնը թողեց, գնաց Ռուսաստան խոպան, ու հիմա նորից գործողվել է այստեղ, հիմա կարող վաղը չեմ իսօր նորից գործողի խոպան ու նորից գա այստեղ, դրսից նշանակումները արժանապատիվ քաղաքացիների համար մարտահրավեր է։ Իմ համար ընդունելի չեն նման բաները, ընդհանրապես այս իշխանությունների կողմից, թե դրսից ցանկացած նշանակում, ցանկացած նոր պաշտոնի ստանձնում ժողովրդի դեմ աշխատելու, քանի դեռ իրանք են, իրանք չեն կարող ժողովրդի շահը ներկայացնել, սա շատ վստահական։ Երկրորդ օրն էր, որ նորից առանց պատճառաբանության բերման ենթարկեցին, և երբ որ ձեզանից ոմանք երեք, երբ որ իրենք բռնի ուժով, դուք տեսաք, Կարապետյան Աշոտը հրավիրեց խոսելու, մոտեցա, ասեց, որ չեք գնալու այստեղից, ես էլ ասեցի, որ իրենք չեն, ինքը չի որոշելու, թե մենք ինչ ենք անելու, որ եղել է նախին, այսինքն ուզում են ասեն, որ այսօր մենք դադարեցնելու ենք Վովակ Գասպարյանի թատերական արվեստը ու մենք անցնելու ենք բռնի ուժի։ Եկել է պահը, եկել է ժամանակը, որ բոլորով միանանք, բրուց դառնանք և միասին, բոլորով միասին դուրս հանենք մեր երկիրը այս ճգնաժամից, տասնամյակների այս անմիջտար վիճակից։ Ես ինքս մասնակցելու եմ բոլոր այն միջոցառումներից, որոնք որ ուղված են ռեժիմի դեմ, անկախ նրանից, դե գիտենք ովքեր են կազմակերպում, հա, մասնակցելու եմ, ու խորհուրդ կտամ, որ բոլորս լինենք միասին, այդպես է ձևավորվում միասնությունը, երբ որ մենք այստեղ կանգնած միասնություն ենք ասում, այլ հրապարակում նորից միասնություն ենք ասում, այստեղի կանգնած մարդիկ ուրիշ բան չեն կարողանում անել, դրա համար սա շատ կարևոր է։ Երկրորդը, Վաղա Տեղյան ննալու Մերժիր Սերժին երիտասարդական երթը, մտածում ենք մի բանի մասին, մեր թիրախը Սերժնա ու իր համակարգը, և երբ մենք ասում ենք, որ Սերժը պետք է հեռանա, մենք ի նկատի չունենք ինքը իր շորերի մեջ ինչ-որ քայլերով պետք է գնա ինչ-որ տեղ, մենք ի նկատի ունենք, որ այս համակարգը պետք է փոխվի, համակարգի անունը Սերժ Սարգսյանը։ Կստեղծենք այն իրավիճակը, որ նրանք նույնպես դուրս գան փողոց և կոչ կանեն քաղաքացիներին, որ քաղաքացիները դուրս գան փողոց, սա անհրաժեշտություն է ու սա հրամայական է, այսօր կամ վաղը բոլորը գիտակցելու են, անհնազանդություն, դա նշանակում է փողոցները փակելուց սկսած, որ փողոցն եք փակելու, հանրապետության տարբեր փողոցներ, փակեցիք 4 փողոց, սա մեկը ձեզ ասեցի, որն է անհնազանդությունը, մենք նաև մարզերով փորձելու ենք քաղաքներով, խոշոր քաղաքներում նաև խոսել այն քաղաքացիների հետ, ովքեր որ համախոհ են այս խնդրի հետ, եւ այդ քաղաքացիների խմբերի հետ փորձելու ենք ցանցային պայքարով այդ թվում ցանցային պայքարով իշխանություն ապակենտրոն պայքարով, վերնագիրը ասեցի, քաղաքացիական աննազանդություն է տեղի ունենալու, դա նշանակում է, որ իշխանությունների համար փորձելու ենք ստեղծել այդ քաոտիկ վիճակը, որ իրենք չկարողանան, քաոտիկ վիճակ, ինչպես է ստեղծելու քաոտիկ վիճակ, նոր բան չեմ ասում, նոր բան է քաոտիկ վիճակը, նոր բան չեմ ասում, ինչպես է ստեղծելու քաոտիկ վիճակ, հենց դրա մասին եմ ասում, դրա մասին մենք հայտարարելու ենք, հիմա ապրիլը կանցնի, ես մայիսին ձեզ էլի կհրավիրեմ, շնորհակալություն, դուք կսկսեք պատմել, թե ինչու ձեզ մեջ հաջողվեց։ Մաղան, առավ
Հիրավոճյան 8:15 պետք է սկսվի զանգվածային քաղաքացիական անհնազանդությունների գործողությունը։ Եվ ասացի